Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, դե արդեն գիտեք, որ Սև ծովի շրջաններից, հյուսիս-արևմուտքից մեզ մոտենում է ակտիվ ցիկլոն։ Այսօր ցերեկը մինչև դեկտեմբերի 27-ի կեսօր մենք գտնվելու ենք այդ ցիկլոնի ծայրամասերում, ինչի արդյունքում հանրապետության առանձին հատվածներում կտեղա թույլ ձյուն։ Դեկտեմբերի 27-ին կեսօրից հետո, դեկտեմբերի 27-ի լույս 28-ի գիշերը և առավոտյան մենք գտնվելու ենք այդ ցիկլոնի ակտիվ գոտում, ինչի արդյունքում հանրապետության ողջ տարածքում դեկտեմբերի 27-ի ուշ երեկոյան ժամերից դեկտեմբերի 27-ի լույս 28-ի գիշերը և առավոտյան կտեղա ձյուն։ Դեկտեմբերի 28-ի ցերեկը տեղումները հյուսիսային և կենտրոնական շրջաններում կդադարեն և կպահպանվեն միայն Վայոց ձորի ու Սյունիքի մարզում։ Դեկտեմբերի 27-ին և 28-ին լեռնային առանձին մարզերում սպասվում է քամու ուժգնացում 17-ից 20 մետր վայրկյան արագությամբ, առանձին հատվածներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 28-ից 30-ին Հայաստանի ողջ տարածքում այսօրվա համեմատ կնվազի մոտ 5-ից 7 աստիճանով։ Երևանում դեկտեմբերի 27-ի ուշ երեկոյան ժամերին, դեկտեմբերի 27-ի լույս 28-ի գիշերը և առավոտյան սպասվում է ձյուն։ Դեկտեմբերի 28-ի ցերեկային ժամերին տեղումները ժամանակավորապես կդադարեն։ Այսպիսին է շրջակա միջավայրի նախարարության Հայդրոմետ կենտրոնի կանխատեսումները, ձեզ մաղթում եմ լավ օր։